Մենք այս պահին գտնվում ենք երազխից շուրջ 4 կիլոմետր բարձունքի վրա, այսինքն բարձրացել ենք դեպի Գորիստանող ճանապարհով, եւ այս ճանապարհին մենք նկատեցինք նոր պաշտպանական ինչ-որ դիտակետեր, եւ հիմա ես գտնվում եմ այդ նոր պաշտպանական դիտակետի մեջ։ Կհայտեմ, որ սա կառուցվել է ընդամենը մի քանի օրերի ընթացքում, որովհետև սրանք նկատելի չէին իմ վերջի այցելության ժամանակ, եւ երևում է, որ թարմ կառուցված ինչ-որ դիտակետեր է, եւ այստեղից իմ թիկունքին արդեն դեպի Նախիջևանի մեր դիրքերն են։ Ինչու է Նախիջևանի դիրքերից շուրջ 2000 մետր հեռավորության վրա կառուցվել այսպիսի դիտակետ, անհասկանալի է։ Ինչին են պատրաստվում, արդյոք սա իրոք այդ սպասվող պատերազմի համար է, եւ ինչպիսի ծառայություն պետք է մատուցի, դեռ պարզ չէ։ Մենք այս գիծը շատ ենք իհարկե տեսել, երբ գնում էինք Արցախ, Գորիս, Մեղրի այս ճանապարհին, բայց ճանապարհի նման կառույցների այս տեսարանը մենք հանդիպեցինք այսօր, մինչ այս պահը, կարող եմ ասել 10-15 օր առաջ նման կառույցներ այստեղ չեն եղել, եւ հասկանալի չէ ինչի համար է սա կառուցվել։ Եթե թշնամուն պետք է այս կառույցների միջոցով, այսինքն մենք պետք է պաշտպանենք թշնամուց այս կառույցների միջոցով, ապա չեմ կարծում, որ սրանք իրոք իրենց նպատակին կծառայեն, բայց ինչի համար է, մեզ դա հայտնի չէ այս պայդրությամբ, բայց այնուամենայնիվ պետք է մեր քաղաքացիները իմանան, ինչի են կառուցում այսպիսի դիտակետեր այս ճանապարհի վրա։ Հիմա մենք պետք է արձանագրենք, որ այս պահին գտնվում ենք Մայրուղի վրա, Մայրուղին երազխից դեպի Վայոց ձոր գնացող Մայրուղին է։ Ես կխնդրեի, որպեսզի մի հատ կամերան ուղեք դեպի այն կողմ, որ երևա մեր դրոշը, երազխի այս խաչմերուկն է։ Ուրեմն Մայրուղուն զուգահեռ, այս Մայրուղուն, որը մենք օգտվում ենք, սա պաշտոնապես մեր Մայրուղին է, որը կապում է Երևանը Թեհրանի հետ, զուգահեռաբար այն հեռվում, որ տեսնեք, գրունտային ճանապարհ է ուղղված, զուգահեռաբար այս Գորիսի գնացող այս Մայրուղուն, այսինքն Երևան Թեհրան Մայրուղուն զուգահեռաբար փորվել է մեկ նոր ճանապարհ, գրունտային է, այս պահին էլ այս ճանապարհի վրա այն հեռվում կանգնած տրակտորը աշխատում է։ Եվ այս ճանապարհը մենք կարող ենք նկատել ընդհուպ մինչև Սիսիան Գորիս, այսինքն այս ուղին, այսպիսի գրունտային ճանապարհով գնում հասնում է դեպի Սիսիան Գորիս։ Բայց ինչի համար է զուգահեռաբար այստեղից պետք է միանշանակ մենք շեշտենք, որ գնում է զուգահեռաբար նոր ճանապարհ, նոր ճանապարհ են կառուցում, նոր ճանապարհ են փորել։ Ինչի համար է դա արվում, եթե մենք ունենք այս ճանապարհը, եւ ինչի համար է այս ճանապարհի այս հատվածում կառուցվում նոր պաշտպանական գիտ։ Բացարձակ անհասկանալի է, թե ինչ է տեղի ունենում այսօր եւ տարածաշրջանում եւ աշխարհում, բայց ես հասկանում եմ, որ մենք գտնվում ենք երրորդ համաշխարհային պատերազմի մեջ, եւ այս երրորդ համաշխարհային պատերազմում Կովկասյան ճակատը բավականին լուրջ կարևոր նշանակություն ունի, եւ Կովկասյան ճակատի բացումը նույնպես այսօր օրակարգային է, եւ այս հուշարձանը, որը տեղադրվել է, եւ այս դրոշները, որ տեսնում եք ինչ վիճակում են, այսինքն այս քրքրված դրոշները խոսում են նաեւ ըստ էության այն պետականության եւ իրավազորության մասին, որը այս տարածքի վրա իրականացվում է, եւ հուշարձաններն էլ խոսում են այն մասին, որ սա լքված տարածք է, անտեր մնացած, եւ այդ զինվորների համար որևիցե մեկը չի ցանկանում հետապնդել արդար պահանջ եւ արդար վրեժ։ Ես սա տեսնում եմ, եւ դրա մասին է վկայում այս անտերվիճակը։ Սա նույնպես պետք է հասկանանք, որ մասում է գտնվում, երասխից շուրջ 5 կիլոմետր հեռավորության վրա տարածք է,
իմ թիկունքում Նախիջևանն է, Նախիջևանի մեր դիրքերն են եւ այստեղ այս քրքրված մեր դրոշներն են։ 2020 թվականին տեղի ունեցավ այդ ողբերգությունը, թուրքերը ոչնչացրեցին ռուսական ուղաթիռը եւ այստեղ տեղադրված այս Վիչնա պամեց այս խաչը զետ գրածը, չգիտեմ ով է գրել այս զետ, այսինքն զ տառը եւ հուշարձանը, երկու այս թաչուների երկու սիկի սանդրին է եւ անտերություն, ուրիշ ոչ մի բան այստեղ չկա, շատ տխուր է վիճակը։ Հարգելի հայրենակիցներ, իմ թիկունքում է Տիգրանաշենը, այսպես կոչված անկլավ հասկացությունը։ Ես չգիտեմ ինչ պետք է տրամադրի, անկլավ պետք է տա, թե չպետք է տա, այդ բանավեճի մեջ չեմ ցանկանում մտնել, բայց ուզում եմ ձեզ ցույց տալ, ինչ է տեղի ունենում։ Այսինքն, տեսեք այս թումբը, այս թումբի վրա ոչ մի պաշտպանական գիծ կամ ինչ-որ պաշտպանական կոմունիկացիաներ կամ դիտակետեր եւ այլն կառուցված չէ։ Մինչդեռ ներքևում գտնվում է Տիգրանաշենը եւ սա M2 մայրուղին է, որով մենք գնում ենք Երասխից, այսինքն Երևանի դեպի Մեղրի, Գորիս եւ Թեհրան։ Հիմա այս հետևի մասում տեսնում եք այնտեղ հորվածքներ, որոնք նաեւ կրակակետեր են եւ այլն, պաշտպանական ինչ որ նոր կառույցներ են, նոր ճանապարհներ եւ դիտակետեր են այդտեղ կառուցվել։ Դրանք գտնվում են M2 ճանապարհի ձախակողմյան մասում, այսինքն ոչ Նախիջևանյան մասում, այլ ձախակողմյան մասում։ Հարց է առաջանում. ինչու այս բարձունքների վրա, որը կարևոր են, որոնց վրայից մենք կարող ենք դիտարկել եւ Նախիջևանը եւ այս ճանապարհը եւ Թշնամու նաեւ շարժը, այստեղ ոչ մի բան չի կառուցվել, բայց կառուցվում է այն հատվածում, որը ավելի ցածրադիր է, եւ բացի այն, որ կառուցվում է այն հերվի մասում, ես ուզում եմ ցույց տալ, որը ես արդեն նախորդ այն նկարահանումների մեջ ասացի, որ գնում է զուգահեռաբար M2 ճանապարհին Երևան, Թեյրան, այս միջ պետական ճանապարհին զուգահեռաբար նոր փորված ճանապարհ է եւ այդ ճանապարհը անցնելու է արդեն այս սարերի հետևով։ Այսինքն, մի գուցե ես ունեմ նաեւ կասկածներ, որ ինչ է տեղի ունենալու, որ այս ամբողջ հատվածը մտնելու է այդ ընդունում հանձնում, այդ գործառույթի տակ եւ նույնպես հանձնվելու է այս հատվածը, չգիտեմ ում, թուրքերին, թե ում է հանձնվելու, ես չեմ կարող ասել, բայց այն, որ ճանապարհ է զուգահեռաբար կառուցվում, կառուցվել, այն, որ զուգահեռաբար բարձունքների վրա թուրքերի դեմ առնելու, այս բարձունքների վրա չի կառուցվել դիտակետեր եւ պաշտպանական գիծ, բայց կառուցվում է ճանապարհի ձախակողմյան մասում, դա տեսանելի է հիմա, որ տեսնեք, նոր փորված գծեր են եւ բացի այդ հերվում արդեն երևում է անմիջապես այդ ճանապարհը, որը զուգահեռաբար բարձրանալու է եւ այս ճանապարհը չգիտեմ ինչի համար պետք է օգտագործեն, որը նոր ասֆալտապատ ճանապարհ է։ Հարցս ուղում եմ պարոն Պապիկյանին։
Կարող եք բացատրել, ինչի համար է այս դիտակետը այստեղ կառուցվել, որովհետև իմ թիկունքում Նախիջևանն է, մինչև Նախիջևանի այդ սահմանը, մենք ունենք այդտեղ դժողքի ձոր հասկացությունը, այսինքն այնտեղ այնքան խորն է ձորը, որ հասկանալի չէ, թե այդտեղից թուրքերը ոնց պետք է գան եւ այս հատվածում ինչի համար է սա կառուցվել։ Հատվածը նայում է երկու ճանապարհ, այսինքն M2 ճանապարհին է նայում, հեռվում մեր ճանապարհներն են եւ անհասկանալի է։ Միգուցե թուրքերի համար է կառուցվել այս դիտակետը, որպեսզի այստեղից ռմբակոցեն կամ հրետանակոցեն կամ կրակայի հերթի տակ դնեն մեր այս M2 ճանապարհը թուրքերը։ Իմ թիկունքում բարձունքների վրա մեր դիրքերն են, բայց անհասկանալի է այստեղ ինչու է այս կրակահերթի տարածքը կահավորվել։ Պարզ չէ։ Բարև ձեզ։ Մի քանի հատ հարցում եմ։ Այս վերևի ճանապարհը ինչի են սարքել։ Վայենի։ Ո՞վ ապաց այդ վայենիները։ Ռուսներն են։ Հայերն են սարքում։ Բայց դիտակետ բան է, դրանք ինչի են սարքել։ Այս հենց ստեղ ձեր գյուղ մտնելուց մի հատ դիտակետ են սարքել։ Էսի ապահովության համար ասենք։ Հա։ Իսկ այս վայենի ճանապարհը ուր ա գնում միան։ Գորիս։ Չէ։ Հա։ Չէ, գնում է դեպի բանը, Վարդանյանց լեռնած։ Հա, չգիտեք, բայց ով էր փորում վայնիները։ Հա, մեր պաշտպանության նախարարությունը։ Դուք ես գյուղի բնակիչ եք, սա Պարուսևա գյուղն է։ Հա, ինքը որտև գնում միանում է բանին, այդ զանգակատանը։ Ունդեղից է գնում է այնտեղ։ Իսկ կարող է ուզում են հանձնել այս գյուղերը դրա համար այս ճանապարհը սարքել։ Բայց այն գիծերը ո՞նց կտրեցին Արցախը դատարկեցին։ Իսկ ձեր գյուղը հանձնելու մասին խոսք չկա։ Հա։ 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 Հա, յանքենեք։ Դե լավ, դե հաջողություն ձեզ, տեսում։